Նախնական տվյալներով Երևանի թիվ 8 ընտրատարածքում ազգային ժողովի պատգամավորի ընտրություններին մասնակցել են ընտրողների 14, իսկ Հրազդանի թիվ 25 ընտրատարածքում մոտ 25%-ը 2007 թվականի մայիսյան ընտրություններին մասնակցել էին ընտրողների համապատասխանաբար 45 և 65%-ը։ Քվեարկության ընթացքում թիվ 8 ընտրատարածքում ընտրողների մեծ մասն ասում էին, թե տեղյակ չեն, որ ընտրություններ են տեղի ունենում։ Ես թաղամասում եք գնացում։ Այո։ Ընտրությունների չեք գնացել։ Երբ ընտրություն։ Այսօր տեղյակ չեք, որ ընտրություն կա հապարտելու։ Չէ, վալա։ Ինչ։ Տեղյակ եք, որ ընտրություններ են այսօր։ Լսել եմ, բայց ես չեմ լսեցի։ Չեք գնացել ընտրություն։ Չէ, հենց։ Բայց գնալու եք։ Ինչի համար այդ ընտրությունն ասեք, գիտեմ ընտրությունը, բայց չգիտեմ ինչի համար։ Ազգային ժողովի պատգամավորի ընտրությունը չգիտեք։ Չէ։ Տեղյակ չեք, հա։ Տեղյակ չեմ, հալա ջան։ Դուք եք։ Ծերանուցը ինչ իմանանք։ Դու փողոցքանն եմ գնամ։ Թող ընտրեն էլի, ինչ արա, դու գրեն քցենի, մի պարտադիրը մենք ներկալնենք։ Մեզ ինչով էդի ավել, մի բան մեզ օգուտ կտա, հալա ջան, եթե դրեն քնաս։ Հա, դու օգուտին խես նայեմ, օգուտին խես նայեմ։ Ընտրությունների գնացել եք։ Երբ։ Այսօր ընտրություններ են ձեր մոտ չի։ Չէ, չեմ գնացել։ Բայց տեղյակ եք, որ ընտրություններ կան։ Չէ, տեղյակ չեմ։ Այսօր ի՞նչ ընտրություն, ես խաբար եմ։ Ոնց տեղյակ չեք, որ ձեզ հասում։ Դե գործից ուշ են գալի, դու ոչ մի բանից տեղյակ չենք։ Ազգային ժողովի պատգամավորը անդրվում ձեր թաղամասին։ Ահա, չէ, չեն, տեղյակ չենք։ Տեղյակ ես դու։ Հա։ Հա, նոր իմացանք։ Մի փաստեր այսօր, հա։ Ձեր թաղամասում ընտրություններ են ազգային ժողովի պատգամավորի։ Տեղյակ չեմ, չէ։ Չեք գնալու։ Տեղյակ չեմ, ուր եթա։ Տեղեկություն չունենք բաբշե։ Այդ ընտրությունը ուրա պետք որ գնանք։ Այդքան ընտրել ենք, ինչ են արևոր հիմա ընտրել։ Գիտեք, բայց քանի տեխնացու կա ձեր մոտ։ Գիտենք, ավելորդ հարգավակողներ են։ Ընտրությունների մասնակցել եք այսօր։ Չէ։ Բայց տեղյակ եք, որ ընտրություններ են։ Չէ, ինչի ընտրություններ։ Ազգային ժողովի պատգամավորը։ Չէ, չեմ իմացել։ Ինչ գիտեի, որ ընտրություններ են։ Գիտենք։ Բայց չեք մասնակցում սովորաբար։ Չէ։ Ժամանակ չեմ ունենում։ Ազգային ժողովի պատգամավորի տեխնացու Կորյուն Նահապետյանի նախընտրական շտաբի պետ Աշոտ Սմբատյանն ասաց, որ իրենք քարոզարշավ իրականացրել են։ Պարզապես մարդիկ առանց մրցակցության ընտրությունների դեպքում пассив են։ Դե սովորաբար, երբ որ երկու տեխնացու են լինում, մեկից ավելի տեխնացու, այդ ժամանակ մրցակցությունն է լինում։ Տեխնացուները, բոլոր տեխնացուների թիմերը ցանկանում են ավելի մեծ թվով ընտրողներ տանեն տեղամասեր։ Մենք էլ կուզեինք, որ մրցակցություն լիներ, բայց մեկ տեխնացուի դեպքում ունենք են, ինչ որ ունենք։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում որպես դիտորդ գրանցվել էր կայունություն և դաշինք հասարակական կազմակերպությունը, սակայն ընտրատեղամասերում ասացին, որ չեն երևացել։ Թիվ 8 ընտրատարածքի 34 տեղամասերից միայն 12-ում հանձնաժողովի անդամներ ուներ ժառանգություն կուսակցությունը։ Պատրաստել ենք, որ հերթ չգոյանա, անմիջապես գան տանք։ Դրա համար էլ էս պատրաստեցի, որ միանգամից հերթ չգոյանա։ Բայց օրենքը չի արգելում այդպեսի բան անել։ Դե ուղղակի երևի հերթ է եղել, դրա համար էլ էս անել էին։ Բայց այսօր ոչ մի տեղամասում հերթ չկա, ավելովս ուղղակի որ ընտրողը անցնողը ստեղից է տեխնացում, ես դպրոցում ավարտել եմ, ստեղ շատ է։ Բայց այնքան շատ է, որ հերթ կարող էր գոյանա։ Գոյացել է։ Եղավ, դրա համար պատրաստեցինք։